Արդեն ուզեմ եթերում հարցազրույց է, ես Հայկ Մագոյանն եմ, այսօր մեր տաղավարում զրուցելու ենք ադրբեջանագետ Տարոն Հովանեսյանի հետ։ Բարձր պարոն Հովանեսյան, բարձր, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Մեր տարածաշրջանում իրավիճակը գնալով լարվում է, անցած շաբաթ մենք տեսանք, որ և Արցախում, և Հայաստանի սահմանային ադրբեջանը խախտեց հրադադարի ռեժիմը, այս անգամ ադրբեջանը ինչ է ուզում ասել և ինչ է հասկացնում։ Ես այս անգամ այն անգամի չեմ բաժանում, որովհետև Ադրբեջանի քաղաքականությունը հստակ ծրագրված, պլանավորված է և իրենք բոլոր մակարդակներում դա իրականացնում են և հայտարարում են։ Որևէ փոփոխություն Ադրբեջանի քաղաքականության մեջ չկա, եթե դիտարկում ենք հետպատերազմյան փուլը։ Ըստ որում հետպատերազմյան փուլը իր բովանդակությամբ այնպես չի, որ տարբերվում է նախապատերազմյանից, բայց հասկանում ենք, որ հանգամանքներն են ուրիշ։ Այսինքն ինչ-որ բաներ բնականաբար ավելի արագացել են, ինչ-որ պնդումներ ու պահանջներ, որ իրենք ներկայացնում էին պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում, այսպես բռնության միջոցով իրականացրել են, հա, հետևաբար ավելի արագացել ուղղակի ինտենսիվացել է, բայց տրամաբանությունը նույնն է։ Տրամաբանությունը միշտ եղել է կամ մնում է մեկը, հա, դոմինանտություն տարածաշրջանում, Հայաստանի պոտենցիալի սահմանափակում զարգացման, Արցախի ամբողջական անեքսիա, և այս ամեն ինչը իրար հետ փող շահկապակցված է, այսինքն անգամ եթե մենք տեսականորեն այսպես պատկերացնենք մի իրավիճակ, այսօրում դա 80%-ով արդեն ունենք, հա, այն որ տեսականորեն ենք խոսում պատերազմից առաջ, որ այ երբ որ Ղարաբաղը գրավեն կամ ինչ-որ պայմանավորվածության շրջանակներով հանձնվի իրենց, Ադրբեջանը բարի դրյացիական հարաբերություններ կսկսի կառուցել Հայաստանի հետ, որովհետև այլևս խնդիր չկա ոչ։ Հայ-ադրբեջանական հակամարտությունը ավելի խորը պատմություն ունի, քան դրա լոկալիզացումը Արցախի վրա, այսինքն Լեռնային Ղարաբաղի կամ Արցախյան հակամարտությունը։ Այստեղ չեմ ուզում ինչ-որ պատմական էքսկուրս անել, բայց եթե Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտ ասելով հասկանում ենք օրինակ 1918 թվականից այս կողմ, ապա հայ-ադրբեջանական հակամարտությունը էթնիկ և այլ այսպես այդ մակարդակներում շատ ավելի խորը և հին պատմություն ունի։ Հիմա հետևաբար հիմա իրենք Արցախի տարածքի մեծ մասը օկուպացրել են պատերազմի արդյունքում, շատ փոքր հատված է մնացել նախապատերազմյան Արցախի Հանրապետությունից, բայց միևնույն է, մենք իրենց կողմից տեսել ենք մայիսից սկսած ագրեսիա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների նկատմամբ, տեսանք օգոստոս-սեպտեմբերին ագրեսիվ պահվածք Գորիս Կապան ճանապարհային հատվածի նկատմամբ, որը անցել էր իրենց վերահսկողությանը պատերազմից հետո, մասնավորապես դեկտեմբերից հետո, օրինակ իրենք այդտեղ տեսականորեն որևէ պատճառ պետք է չունենային, հա, եթե մտադրությունները, այսպես ասած, բան չէ, խաղաղասիրական են, որովհետև այդ ճանապարհը ունի տարածքիկ և ռազմավարական նշանակություն Հայաստանի համար, շատ կարևոր նշանակություն Իրանի համար, միջազգային բեռնաբողադրումների առումով, բայց Ադրբեջանի համար որպես այդպեսին նշանակություն չունի, որովհետև ոչ ինքը այդտեղով կարող է կամ իրականացնում է ինչ-որ փոխադրումներ, ուղևորա, բեռնա, հա, և դա այսպես ասած իր համար ինչ-որ ճակատային գիծ է, հա, որևէտեղ չտանող երկու կողմից, այսպես փակուղի դուրս եկող ճանապարհը հատված է, որտեղ կան իրենց զորքերը, այսինքն իրենք, իրենց խնդիրը Հայաստանին վնաս տալն է, շարունակում է մնալ դա, իրենց խնդիրը անընդհատ լարվածության մեջ պահելն է, և իրենց խնդիրը, ինչպես նշեցի, Հայաստանի վրա ճնշումներ գործադրելով, այսպես անընդհատ նույն մեկուսացման քաղաքականությունը վարելն է։ Մենք տեսանք, որ անցած շաբաթ Արցախում 6 զինծառայողներ վիրավորվեցին, անգամ ռուս խաղաղապահների առկայությունը չի զգոնացնում Ադրբեջանին։ Ռուս խաղաղապահների ներկայությունը որոշակի մակարդակից սկսած է աշխատում, այսինքն դա խոսքը լայնածավալ էսկալացիայի մասին է, կամ ավելի մեծամասշտաբ, հա, այսինքն եթե լինում են նման բախումներ, մեկ օր, երկու օր, նման բախումները սառեցվում են, ոչ թե կարգավորվում, այլ սառեցվում են ռուս խաղաղապահների միջամտությամբ։ Պայմանականորեն դա այլ է կարգավորում, բայց կարգավորումը խնդրի լուծումը դա այն է, երբ որ այնպես է արվում, որ հետո այլևս նմանատիպ միջադեպեր չլինեն, դա շատ ավելի լայն գործիքակազմ է պահանջում և ավելի այլ մակարդակի գործողություններ, քան այն ինչ իրականացումը և կարող են պարզապես խաղաղապահները իրականացնել, ոչ թե պետությունը իր քաղաքականությամբ։
Հիմա, իրականացվում է սառեցում այդ կոնֆլիկտային իրավիճակի, բայց կոնֆլիկտային իրավիճակները կանխարգելելու հարցում բավական լուրջ խնդիրներ կան, որովհետև ամենայն դեպս Ադրբեջանը որպես որևէ միտում ցույց չի տալիս հրաժարվելու կոնֆլիկտային իրավիճակներ սադրանքների գնալուց, կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծելուց, դրանից առաջ հոկտեմբերի 9-ին Մարտակերտի այս Ադրբեջանի կողմից օկուպացված արդեն Մատաղիսկի խաղաբնակիչը սպանվել, դաշտում աշխատանքներ իրականացնելու ընթացքում, հա, ըստ որում նաև ռուս խաղաղապանների գիտությամբ, այսինքն ներկայությամբ ռուս գիտության ներողություն, այսինքն իրենք հետո հայտարարեցին, որ տեղյակ են այդ ամեն ինչը, ճիշտ է, բայց հետևանքներ մենք չենք տեսնում, իսկ հետևանքները չեն կարող լինել ինչ-որ միզին ծառայողի նկատմամբ, պետության նկատմամբ պետք է լինի, որովհետև դա Ադրբեջանի պետական քաղաքականությունն է, ոչ թե ինչ-որ միզին ծառայողի ընդհանրենք խմածեր դուրս եկավ ու գրակեց կամ ինչպես թարս ոտքի վրա էր զարթնել, որոշեց այդ օրը խաղ բնակից սպանել, հա, դա Ադրբեջանի գործելավոչն է ու պետական քաղաքականությունը։ Հետևաբար, այո, ինչ-որ մակարդակից զսպում են, ինչ-որ մակարդակում, նախնական մակարդակում սադրանքի դիմելու, Ադրբեջանը իրեն զսպված չի համարում։ Եվ ըստ որում նաև այո հարվածում են նույն Ռուսաստանի հեղինակությանը, հարվածում են նույն Ռուսաստանի ազդեցությանը, որովհետև բնականաբար ցանկացած կլինի դա Հայաստանի Հանրապետությանը ցամանին շփման գծում պատերազմից հետո ձևարված կլինի Արցախում, ցանկացած ադրբեջանական սադրանքի դեպքում տրամաբանական հարց է ցակում, բա ինչի համար էին օրինակ ռուս հաղապանները ինչու թողեցին որ այդ լարվածությունը լինի, հա, դժգոհություն։ Հետևաբար սա արդեն այսպես Ռուսաստանի դաշտում է, ինքը ինչ ավելի կոշտ միջոցառումներ կկարողանա կամ կձեռնարկի, որպեսզի Ադրբեջանը նմանատիպ սադրանքների էլ չգնա։ Պարզ է, այստեղ իհարկե արձանագրենք ամբողջական անկեղծության համար, որ Ադրբեջանը այս ամեն ինչը իրականացնում է իր թիկունքին ունենալով նաև Թուրքիային քաղաքական և ռազմական աջակցությամբ։ Լավ, վերադառնանք քաղաքական թեմաներին։ Անցած շաբաթ ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հեռավարնիստն էր, որտեղ ելույթներ ունեցան ինչպես Ալիևը, այնպես էլ Նիկոլ Փաշինյանը։ Ալիևը Հայաստանին և Իրանին մեղադրեց Եվրոպա թմրամիութեր տեղափոխելու մեջ, ըստ էության խորացնելով Իրան-Ադրբեջան լարվածությունը։ Ինչ կանխատեսումներ կան այս ամեն ինչը, երբ հանգուցալուծում կստանա ազդեց Իրան-Ադրբեջանի հակամարտությունը, նկատի ունեք։ Տեսեք, ես այստեղ այս հարցում չափազանց զգույշ եմ փորձում լինել, որովհետև կա մեզ մոտ իմ խորին համոզմամբ և դիտարկումների արդյունքում այսպես արձանագրում եք, կամ միտում չափազանցելու իրադարձությունները և դրանց հետագա նշանակությունը, այսինքն կա ներքին ցանկություն ինչ-որ, հա, որ այսպես բնական պատերազմից հետո եկող ցանկալի է ինչ-որ, իհարկե չենք էլ դատում հետևանքները և դրա ազդեցությունը, զուտ էմոցիոնալ մակարդակում, որ այ Իրան-Ադրբեջան պատերազմ լինի, չգիտեմ, Իրանը ջարդի Ադրբեջանին և այլն և այլն, հա, և դա այդ ցանկությունները փորձում ենք մենք պրոյեկտել այս կոնֆլիկտային իրավիճակի վրա և դրա արդյունքների վրա, բայց չեմ ուզի այս հարցում ինքս շատ այսպես չափազանցության հասնող մեկնաբանություններ անել, որովհետև այո կա կոնֆլիկտ, այո կան խնդիրներ, այո այդ խնդիրները դեռևս այսպես լուրջ հարթեցման բաներ, միտումներ ցույց չեն տալիս, որովհետև այո դրանից առաջ օրինակ Իրանի արտգործ նախարարը որոշ հայտարարություններ արել, որ կարող են էլի լեզու գտնել և այլն, հետո Իլհամ Ալիևը նորից նմանատիպ հայտարարություն է անում ու դրան հետևում է Իրանից էլի կոշտ արձագանքը, հետո Իլհամ Ալիևի էլի երկու օր առաջ արած հայտարարությունը Արցախի այդ օկուպացված ստատվածներ այս ընթացքում, որ իրենք դեռևս վտանգ ունեն, պատրաստվում են, պատրաստ են անհավասար պատերազմի և այլն, էլի Իրանին ուղղված շատ պարզ ուղերձ էր, հա, հիմա դա առավելապես Ադրբեջանի հասարակության ներուղված ինչ-որ այս կոնֆլիկտի ֆոնին ոգևորելու, թե իրոք ամբողջությամբ Իրանին ներուղված, բարդ է ասել, իմ կարծիքով երկուսին է, բայց հա կա կոնֆլիկտ, այո այդ կոնֆլիկտը շատ հեշտ լուծում չունի, որովհետև բավական խորացել է այդպես մեղադրանքների մակարդակի մինչև, Իրանից մեղադրում են, որ ահաբեկիչներ ու սիոնիստական ռեժիմ կա Ադրբեջանում և իրենք դա թույլ չեն տա Ադրբեջանը, որ թմրանյութեր էր տեղափոխում Իրանը և այլն, բայց
չեմ կարծում, որ դա ռազմական ճանապարհով է լուծվելու։ Ամենայն դեպս տեսանելի ապագայում։ Այս իրավիճակը մեզ ավելի շատ ինչ է ցույց տալիս, կամ ինչ ես կուզեի կամ կցանկանայի, որ հետևություններ անենք, հա։ Որ Իրանի համար այո շատ կարևոր է Հայաստանով անցնող ճանապարհը, եւ իրենց ամենայն դեպս այս կոնֆլիկտային իրավիճակը սրվել է հենց Ադրբեջանի կողմից ճանապարհը փակելուց ու իրանցի երկու այդ վարորդների բեռնատարների անօրինական ձերբակալությունից հետո Իրանի համար շատ կարևոր է ոչ թե ոչ միայն տնտեսական, այլ նաև քաղաքական պատճառներով, որովհետև դեպի հյուսիս ու արևմուտք Եվրոպա, այսպես ելքը հիմնական 3 ճանապարհ ունի՝ Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, Ադրբեջանը ստեղծան նույնն է Իրանի համար, հասկանալի է քաղաքական այդ պատճառներով, հետևաբար այլ ընտրանկային է Հայաստանի հետ ցամաքային ճանապարհը Հայաստան-Վրաստանով, հա, որտեղ Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ չեն առնչվում։ Ըստ այդմ իրենք հստակ ցույց տվեցին, որ դա իրենց համար շատ կարևոր է։ Հետևաբար իրենք նաև հստակ ցույց տվեցին, որ շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանումը իրենց համար, որովհետև այդ տարածքները իրենց համար ունեն շատ լուրջ ազդեցություն, այսպես նշանակություն, ներողություն։ Շատ լուրջ նշանակություն ունեն, եւ իրենք անգամ մեսիջներ ուղարկեցին, որ պատրաստ են աջակցել հյուսիս հարավի կառուցման, այսինքն այսպես այլ ընտրանքային այդ Գորիս կապանին ուղղությանը, որին չի սպառնա Ադրբեջանը։ Ըստ այդմ այս հանգամանքը պետք է հաշվի առնի Հայաստանը եւ օգտագործի այսպես Իրանի այդ շահերի համընկնումը մեզ հետ իշխ Հայաստանի այս բարդ խնդրի հանգուցալուսման համար։ Ալիևը նաև նշեց, որ պատրաստ է սահմանազատում եւ սահմանագծում իրականացնել Հայաստանի հետ, բայց կրկի նախապայմանների լեզվով խոսեց, նշելով, որ երկուստեք պետք է ճանաչեն երկու երկրների տարածքային ամբողջականությունը։ Որի դեպքում Հայաստանը կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Քանի դեռ Ադրբեջանը պայմանավորում է նմանատիպ նախապայմաններով հումանիտար ու այլ խնդիրների լուծումը, դրանք լուծում չեն ունենա իմ խորին համոզմում, որովհետև կոնֆլիկտի պատմությունը նաև ցույց է տալիս, որ եթե այսպես ամբողջությամբ տարբեր կոնֆլիկտների փորձում ես իրար հետ պայմանավորվել ու նախապայմանների լեզվով խոսել, ապա դա տանում է դեպի փակուղի։ Հետևաբար քանի դեռ Ադրբեջանը պնդում է, որ այս բոլոր կարգավորումները, դեմարկացիա, դելիմիտացիան ըստ որում նաև պետք է պայմանավորված լինի Արցախի կարգավիճակով, այսինքն Հայաստանը ճանաչի Ադրբեջանի իրավունքները Արցախի նկատմամբ ամբողջությամբ, ապա այդ խնդիրը չի կարող լուծում ունենալ։ Երբ որ Ադրբեջանը, եթե կհրաժարվի այդ գաղափարից, ընդունելով, որ ենթադրենք Հայաստանի Հանրապետության հետ ծամարների դեմարկացիան ու դելիմիտացիան չի վերաբերում ու չպետք է վերաբերի Արցախի կարգավիճակին, ու դա առանձին քննարկման թեմա է Մինսկի խմբի շրջանակներում, այդ դեպքում միգուցե առաջընթաց գրանցվի, եւ երբ որ նաեւ շատ կարեւոր արդեն սա ոչ թե նախապայման, այլ կարեւոր պայման է մթնոլորտի ստեղծումը, իսկ նմանատիպ մթնոլորտ չի կարող լինել, քանի դեռ իրենք սահմանին գրակում են, քանի դեռ մենք ունենք զոհեր խաղաղ մնացության եւ նաեւ ուժացներ ու զինվորականների շրջանում, եւ քանի դեռ իրենք շարունակում են իրենց ագրեսիվ ռետորաբանությունը ու շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետության նաեւ տարածքներին, ոչ միայն Արցախից օկուպացված, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքներին մխրճվել, օկուպացրել, այդ բոլոր հատվածներում մենք մեր խմբով եղել ենք, փաստական ապացույցները ամբողջությամբ կան քարտեզներով, լուսանկարներով, թե որտեղ ինչ ժամանակահատվածում մայիսից սկսած ինչքան խորությամբ են մտել, իսկ դա վերաբերում է մոտավորապես Սոտքից սկսած մինչև Սևլիջ, Խոզնավար հատվածին, հա, եւ բոլոր տեղերում մխրճոտ տեղերում, ու այդտեղից զորքերը հետ չի քաշում, որովհետեւ սպառնալիքների կամ ճնշումների լեզվով կարգավորման մասին խոսելը անհնար է։ Այդ տեսակ Ալևը նաև խոսեց Արցախյան կոնֆլիկտի փակման մասին, որ գոյություն չունի պատերազմի հետևանքով, իրենք այդ հարցը լուծել են։ Ինչ հասկանանք այս հայտարարությունից, ստացվում է Ալիևը ինչ ակնկալում էր ստացել, է թե այլ բան է ուզում ասել այս հայտարարության համատեքստում։ Չէ, հակառակը, այսինքն միգուցե ինչ ակնկալում էր պատերազմով ստանալ, հնարավոր է դրանից ավելնել է ստացել, չենք կարող բացառել, հա, այդտեղ ես չեմ կարող ենթադրություններ անել, թե ինչ ենթադրություն իրենք ունեին պատերազմի ավարտի կապակցությամբ կամ ինչ սցենարներ ունեին Թուրքիայի հետ, բայց խնդիրը այստեղ հետևյալն է, նոր չի Ալիևի նմանատիպ հայտարարությունը,
ինքը անընդհատ փորձում է հայտարարել, որ Ղարաբաղի Արցախի նախնդիրը փակված է, ինքը լուծել է դա ռազմական ճանապարհով, դա իրենց դիրքորոշումն է, որ պատերազմից հետո ռազմիցս հայտարարվել է։ Դրանով ուզում եմ ասել, որ այս խնդիրը էլ չկա, չբարձրացնեք, ստատուս չկա, կարգավիճակ չկա, հա, որևէ նմանատիպ հարցմենք էլ չենք քննարկելու, Մինսկի խումբ չկա, ու որևէ բանակցության ես պատրաստ չեմ մի հարց կա քննարկելու, երբեմն օրինակ ռուս խաղաղապահները եւ պաշտպանության բանակը ու հայերը դուրս գալու Արցախի մնացած հատվածից, ու մենք այդ մնացած հատվածում էլ տեղակայվենք, մեր համար այդ մի հարցը կա։ Կամ եթե ընդունեն մեր գերիշխանությունը ամբողջությամբ, ապա մնան այդ տարածքներում, հա, ինքը փորձում է ներկայացնել կոնֆլիկտը որպես այսպես, որ լուծված է, ու այս մի քանի հարցն է իրեն լուծելու, բայց սա արդեն միայն իր որոշելիքը չէ, իր որոշելիքը չէ, որովհետեւ մենք ամենայն դեպս այս հարցում հստակ հայտարարությունների ենք ականատես եղել Մինսկի խմբի համանախագահ բոլոր երեք պետություններից, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունից, ինչը շատ կարևոր է, որովհետև ռազմական ներկայություն միակ այդ պետություններից Ռուսաստանը կարևոր դերակատարում անմիջապես գետնի վրա, այսպես ասած, հա, ունի Ռուսաստանի Դաշնությունը, բայց նմանատիպ հայտարարություններ եղել են նաև Միացյալ Նահանգներից, մասնավորապես դեսպանից ես երկու անգամ առնվազն լսել եմ նման հայտարարություն, եւ այլ պետքարտուղարությունից, այլ մակարդակներով, եւս Ֆրանսիայից հելի միանշանակ նմանատիպ հայտարարություններ եղել են, որ հակամարտությունը կարգավորված չէ, որ կարգավիճակի հարցը ապագայում քննարկման ենթակա է եւ քննարկելի հարց է, ու դա է իրենց երեքի դիրքորոշումը, ու դա է բխում նաեւ իրենց շահերից այդ երեք պետությունների։ Հետեւաբար այստեղ Հայաստանը ունի շատ լավ հնարավորություն, հնարան իդեմս այդ պետությունների տեսակետի, որ պետք է Մինսկի գործընթացը վերսկսվի, Մինսկի խմբի գործառույթը չի ավարտվել եւ հակամարտությունը կարգավորված չէ։ Հետեւաբար այս հարցում այսպես կոպիտ ասած շատ քիչ է այն, ինչ ցանկանում է կամ հայտարարում է Իլհամ Ալիևը։ Ամեն դեպքում սա քաղաքական հայտարարություն է, արդեն ոչ թե ներքին սպառման, այլ միջազգային հանրության։ Հա, դե դրան պետք է արձագանքեն նույն այդ Մինսկի խմբի ալի համանախագահ երկրները։ Այսինքն այստեղ շատ կարևոր է ինչպես կպանդեն այդ պետությունները իրենց դիրքորոշման վրա, որովհետև ամեն դեպքում սա այնպես չէ, որ իր շահ Հայաստանի է արվում։ Հիմա տեսեք, եթե ենթադրենք, ընդունում ենք, որ հակամարտությունը կարգավորված է, բայց ի՞նչ գործ ունեն ռուս խաղաղապահները այդտեղ։ Պետք է դուրս գան։ Բայց տարածաշրջանում ի՞նչ գործ ունեն, ի՞նչ խնդիր ունեն քննարկելով ֆրանսիացիներն ու ամերիկացիները։ Ուրեմն չունեն, հավես դուրս մնացին։ Հա, իսկ այդ պետություններից ոչ մեկը չի ուզում, ոչ Ռուսաստանն է ուզում խաղաղապահներին անել, ոչ էլ Ֆրանսիան ու Միացյալ Նահանգներն են ուզում խաղից դուրս մնալ, հա, խաղից դուրս գալ։ Հետևաբար, եթե չեն ուզում խաղի մեջ մնալը, բանակցային գործընթացն է, դրանից լավ ձևացավ չկա, դրա շուրջ կա մանդատ, կոնսենսուս, համաձայնություն, մինչև պատերազմը, պատերազմից հետո միակ երկիրը, որ հրաժարվում է, Ադրբեջանն է, դա Ադրբեջանին ստիպել կարելի է, եթե դա իրենց շահերից է բխում, եթե դա բխեր զուտ միայն Հայաստանի շահերից, իրենք այդքան ըստ ժողովրդական լեզվով ասած վիճ չէին դնի, հա, չէին համառի այդ հարցի շուրջ, բայց եթե դա իրենց շահերից է բխում, հետեւաբար իրենք կարող են ու պետք է ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա, որ վերսկսվի բանակցային գործընթացը։ Այ անընդհատ խոսում են, որ խաղաղության, երկար ժամկետ խաղաղության համար պետք է վերսկսվի Մինսկի խմբի ակտիվացումը, բայց մենք այդպես որպես այդպեսին ակտիվացում չենք տեսնում, ինչու է հապաղում Մինսկի խումբը։ Այո, այսպես չենք տեսնում, եւ շատ բարդել է պատկերացնել, որ այս տարվա ընթացքում կսկսվի գործընթաց, որովհետեւ այո, այդ գործընթացի վերսկսմանը բացի Ադրբեջանից նաեւ Թուրքիան է խանգարում, Թուրքիան էլ չի ուզում, Թուրքիան պատկերացնում է այլ ձևաչափ, որ այսպես մենք ենք ու Ավստրիան, իրենք են եւ Ռուսաստանը, ու այլ պետություն չկա այս խնդրի մեջ այլևս, իրենք ունեն այդտեղ զորքեր, մոնիտորինգի կենտրոն, ու փորձում են Սիրիայի օրինակով առաջնանել այդ տարբերակը, որ Մինսկի խումբը այլևս գործ չունի այստեղ, այսինքն սատարում են Ադրբեջանի այդ հարցում։ Հիմա այս տարվա ընթացքում պարզ էր, որ այսքան արագ չի վերսկսվել, բայց ես կարծում եմ, ենթադրում եմ, որ եթե ոչ այս տարվա վերջ, ապա մյուս տարվա ընթացքում արդեն Մինսկի խմբի երկրները, նաև Ֆրանսիան, Միացյալ Նահանգները պետք է ակտիվանան ու միգուցե ինչ-որ հանդիպումներ նաև սկսեն իրականացվել։
Շատ լավ։ Այ դեպի Ռուսաստան պաշտոնական այցից հետո Էրդողանը հոկտեմբերի 26-ին նախատեսում է պաշտոնական այցն ունենալ նաև Բաքվում։ Այս երկու հանդիպումների մեջ որևէ կապ տեսնում եք։ Բացի ռազմական օգնությունից Թուրքիան, ինչպես բազմիցս նշեցինք, Ադրբեջանին քաղաքական լուրջ օգնություն է ցուցաբերել պատերազմի ընթացքում, ցուցաբերում է պատերազմից հետո։ Հետևաբար, վստահաբար, ես վստահ եմ հանդիպումից հետո նաև պրես ռելիզներից էլ այդ մամուլի հաղորդագրություններից էլ երևա, որ քննարկել են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը կամ հայ-ադրբեջանական, չգիտեմ, հարաբերություններին առնչվող հարցեր։ Եթե անգամ չերևա էլ պարզը, որ այսպես իրենց հանդիպման օրակարգում կարևոր հարցերից մեկը, եթե ոչ կենտրոնական, լինելու է նաև այս խնդիրը, այս հարցը, հա, եւ միգուցե նաև ինչ որ ընդդրենք, չեմ ասում իհարկե իրամալ եւ ուղակի չի կարող Վլադիմիր Պուտինին ինչ որ բաներ ասել կամ հասցնել, կամ բայց միգուցե Ադրբեջանի խնդրանքով ինչ որ բաների վրա Էրդողանն էլ ընդդում կատարի հանդիպման ընթացքում ենթադրենք, հա, ինչ որ գաղափարների, ծրագրերի, առաջարկների եւ այլն, եւ դրանից հետո ենթադրենք քննարկում ունենա նաեւ Իլհամ Ալիևի հետ այդ ամեն ինչը ներկայացնելու ու քննարկելու շուրջ։ Այնպես որ ես կարծում եմ դա պատահական համընկնում չէ եւ վստահաբար իրար հետ կապ ունենալու են այդ հանդիպումները։ Արա Նյուզ Էմի եթերում զրուցում ենք ադրբեջանագետ Տարան Հովանեսյանի հետ, լավ մնացեք, կհանդիպենք։